Ստրասբուրգում ընդունվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հումանիտար հետևանքների վերաբերյալ ԵԽԽՎ բանաձևը։ Ադրբեջանի և Թուրքիայի պատվիրակությունները դեմ են քվեարկել դրան։ Մի քանի ուղումներից հետո հայկական պատվիրակության նախաձեռնությամբ վերջնական տարբերակի վերնագրում ավելացել է Լեռնային Ղարաբաղի հակամարտություն տերմինը, որ Ադրբեջանի նախագահը ամեն կերպ փորձում էր դուրս մղել շրջանառությունից։ Եվ Հայաստանը եւ Ադրբեջանը 2001 թվականի հունվարին Եվրոպայի խորհրդին անդամակցելով պարտավորվել են հակամարտությունը կարգավորել բացառապես խաղ աղմիջոցներով։ Հետևաբար 2020 թվականի վեցշաբաթյա պատերազմը հանդիսանում է այդ պարտավորությունների խախտում եւ պետք է պատշաճ արձագանք ստանա Եվրոպայի խորհրդի կողմից։ Վեհաժողովը առանձնացրել է նախարարների կոմիտեին 2021 թվականի մարտի 16-ին մարդու իրավունքների եվրոպական դատարանի փոխանցած մտահոգությունները, կապված Ադրբեջանի կողմից գերեվարված 188 հայի հետ, որոնցից մի քանիսը վերադարձվել են Հայաստան։ Զեկույցում հղում է արվում նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությանը։ Եռակողմ հայտարարության 8-րդ հոդվածի հստակ նպատակը բոլոր կալանավորված անձանց փոխանակումն է, անկախ կողմերից մեկի կամ մյուսի կողմից վերագրվող կարգավիճակի տարբերության։ Վեհաժողովը խորապես մտահոգված է մոտ 30 հայ ճակատագրով, որոնց ենթադրաբար տեսել, նկարահանել կամ լուսանկարել են գերության մեջ և նրանց գտնվելու վայրի մասին որևէ տեղեկության բացակայությամբ։ Վեհաժողովը անհանգստացած է այն պնդումներից, որ այս անձինք ենթարկվել են հարկադիր անհետացման և հնարավոր է սպանվել, ըստ այդմ Եվրոպան կոչ է անում Ադրբեջանի իշխանությանը արագացնել հետաքննությունը այս հարցի շուրջ և համապատասխան տեղեկություն տրամադրել մարդու իրավունքների Եվրոպական դատարանին և Հայաստանին։ Վեհաժողովը շարունակում է մտահոգվել Եռակողմ հայտարարությունից հետո գերեվարված շուրջ 45 հայերի կալանավորման պայմանների կապակցությամբ, որոնք դեռ գերության մեջ են, որոնցից շատերը ենթարկվել կամ ենթարկվում են արագացված քրեական դատավարությունների, ինչը վեր է հանում մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի արդար դատավարության անհրաժեշտության խնդիրները։ ԵԽԽՎ-ն կոչ է անում Ադրբեջանի իշխանությանն ազատ արձակել մնացած բոլոր գերիներին և առանց հետաձգման վերադարձնել նրանց Հայաստան։ ԵԽԽՎ-ն խրախուսում է խոշտանգումների կանխարգելման Եվրոպական կոմիտեին կատարել արտահերթ այց, չնայած այն բանի, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն ունի կանոնավոր մուտքի իրավունք։ Զեկույցի ուշադրությունից դուրս չի մնացել նաև պատերազմի ընթացքում Ադրբեջանի և Թուրքիայի կողմից վարձկան ահաբեկիչների օգտագործման փաստը։ Այնտեղ մանրամասն նշված է նաև, որ Եվրոպայի խորհրդի անդամ պետությունները իրավական պարտավորություններ ունեն լիարժեք և բարեխղճորեն գործակցել մարդու իրավունքների մոնիտորինգի միջազգային մեխանիզմների հետ, ներառյալ Եվրոպայի խորհրդի և ՄԱԿ-ի մեխանիզմները, և այցելել հակամարտությունների գորշ գոտիներ։ ԵԽԽՎ-ն հիշեցնում է, որ Եվրոպայի խորհրդի տարածքում գտնվող բոլոր անձինք, այդ թվում հակամարտության գոտիներում բնակվող, մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայով ունեն լիարժեք պաշտպանության հավասար իրավունք, այդ թվում մոնիտորինգի համապատասխան մեխանիզմների միջոցով։ ԵԽԽՎ-ի ուղերձի հիմնական առանցքը մարդու իրավունքների պաշտպանությունն է, մարդասիրական հարցերի վրա ուշադրությունը։ Այդ ամենը ապահովելու համար Վեհաժողովը կոչ է անում ներգրավված բոլոր պետություններին ապահովել միջազգային անկախ մարդասիրական կազմակերպությունների և զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների անարգել մուտքը Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան։ Հինգ էջից բաղկացած զեկույցում տեղ են գտել նաև մշակութային ժառանգության ոչնչացման հետ կապված խնդիրները։ Այն դատապարտում է վերջին 30 տարվա ընթացքում Ադրբեջանում, մասնավորապես Նախիջևանի ինքնավար հանրապետությունում, հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը, նաև Արցախյան վերջին պատերազմի ժամանակ մշակութային ժառանգությանը միտումնավոր հասցված վնասը, Սուրբ Փրկիչ եկեղեցու, Շուշիում Ղազանչեցոց եկեղեցու կանխամտածված հերթերակոծումը, նաև հակամարտության ընթացքում և դրանից հետո այլ եկեղեցիների ու գերեզմանների ավիրումը կամ վնասումը։ Զեկույցում առանձին անդրադարձ կա նաև Ադրբեջանում զարգացող Կովկաս-ալբանական ժառանգությունը քարոզող հորինվածքին, որն ուղված է խեղաթյուրելու պատմությունը և վիճարկելու հայկական մշակութային ժառանգության պատկանելությունը։ Սոնա Աղբալյան, լուրեր։